Բարև ձեզ հայեր ջան։ Ճիշտն ասած պատրաստվում էի ուրիշ թեմայով լայվ անեի, բայց պոստ տեսա ջանս փշաքաղվեց։ Հիմա կարտամ ու ձեզ ամբողջությամբ կբացատրեմ։ Ինչպես արդեն հայտնի է, Արարատ մարզի թափերական համայնքում անհայտ անձինք հափշտակել են 15-րդ դարի ավետարանը, ձեռագիրը։ Հանդես եմ գալիս խորին համոզմամբ և խնդրանքով, որ ինձ հայտնի եղած երազով չարխապան ավետարանը հետ է վերադառնալու, քանզի որ նրա հավատով բազմաթիվ մարդիկ են իրենց աղոթքներ ուղղել առ Աստված, հավատով, որ այն կիրականանա, ու ասեմ, որ իրականանում են ժողովուրդ ջանս փշաքաղվել է։ Ուզում եմ հավատացնել, որ ավետարանը վերադարձնելով ոչ մի պատասխանատվության չեք ենթարկվի ոչ մարդկային, ոչ էլ երկնային արտարության կողմից։ Նորից նկարները ցույց տամ ժողովուրդ ջան։ Ավետարանի նկարները ցույց եմ տալիս, որ հայեր ջան արագ տարածեք, ես հիմա սաղ կպատմեմ։ Այս ավետարանը Վեդի գյուղը որ կա, Խորվիրաբի դիմացի, տրասայի դիմացի մայթ գյուղ կա, թափերական է կոչվում։ Ես գնացել եմ այդ սուրբ ավետարանը 2009 թվին։ Մի հրաշք ընտանիք են, իրանք իրանց քրդինքով ապրող ընտանիք են։ Ժողովուրդ ջան, այդ ավետարանը, ինչքան ես գիտեմ, փրկված է մեր պապերի բերած, գաղթած, իրանց հետ բերած ավետարանը։ Երեսունյոթ թվին կարծեմ, երբ որ հալածել են մեր հոգևորներին, մեր հայերին հավատքի համար, Արմենենց պապերը պահել են այդ ավետարանը։ Սովետը քանդվելուց հետո երազով է, պատմում եմ տանողը իմանա թող ինչ հանցագործություն է մեղք է գործել, ասուդեմ և հայ ազգի դեմ և մարդկության անգամ դեմ։ Երազ է գալիս ավետարանը, ասուձայնը ասում է, որ Բուխարիի մեջ, պատի մեջ պահկված է, պահել են մեր պապերը, իրանց պապերը, ավետարանը պահել են ոչնչացնելուց, պղծությունից են պահել, երազով գտնում են այդ ավետարանը ու այդ ավետարանը գիշեր ցերեկ, Արմենը քնում է այդ սուրբ տեղում, որ ավետարանը չգողանան ժողովուրդ ջան, թողած իրան տուն ու տեղը տանկից այգուն են ստեղծել, սուրբ տեղ են ստեղծել, ավետարանն այդտեղ, Արմենը գիշեր ցերեկ այդ ավետարանում է, որ ավետարանը չգողանան, քանի որ երբ որ ես 2009 թվին առաջի անգամ գնացի, իրանք պատմեցին, որ ոնց երազը տեսել են, այդ ավետարանը գողացել են ու ոնց երազը տեսել են, այդ ավետարանը գտնում են այրապորտում, վերջի վայրկյանում մեր հայ ոստիկանները գնում հասնում են հետքերով բռնում են գողերին, ավետարանը այրապորտ սամալոտ նստելուց, ավետարանը վերադառնում է Հայաստան իրան օջախը։ Երբ որ գնացել եմ Արմենենց տունը, զգացել եմ,
2009 թե 10 թիվն է հաստատետի չեմ հիշում, ասել են, որ Հայատի մեջ հենց Բաքում Արմենը եկեղեցի է կառուցելու ավետարանի համար։ Անցած տարի արդեն տեսա եկեղեցին նկարը գցել էր Արմենը, կարմիր տուֆով արդեն երեսապա աբլիցովկեն արված, պատրաստվում էին, որ ավետարանը դնեն եկեղեցում։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ ինչ փող դրել է Խաչամբյուր, այդ մարդիկ իրանց ընտանիքի կարիքների վրա այդ փողը չեն օգտագործել։ Ամբողջությամբ կոպեկ առ կոպեկ հավաքվել է այդ գումարը, եկեղեցի է կառուցվել։ Ավետարանը, այո, մեն զորություն ունի, Չարխապան ավետարանա կոչվում։ Չեմ ուզում անեծքներ տամ, ինքս գիտեք ես ինչքան բաներ եմ պատմում ասուզորության մասին։ Ով տարել է թող իմանա, որ ինչքան արագ վերադարձնեն, իրանց մեղքը ուղեն սխալը իրանց, ուղեն մեղայգան Աստծու դեմ, այդ օջախի անգամ դեմ, հայ ազգի դեմ, ավետարանը վերադարձնեն իրան տեղը։ Ժողովուրդ ջան, տարածեք էսի խնդրում եմ, ով տարել է ավետարանը, ոչ թե միայն իրան տուն ու տեղն է քանդվելու, ոչ թե միայն իրան տուն ու տեղն է քանդվելու, քանդվելու է ամբողջ Գերտաստանը։ Ամբողջ Գերտաստանի տուն ու տեղն է քանդվելու։ Ես վերջերս ձեզ ցույց եմ տվել։ Նկարնել խաչին դրած է զապիսկաների էջիս վրա, որ եկեղեցին տրամադրել է անտեր մանգատան, երեխուստ երևույթի հայ չի եղել, դեմքից էլ երևում է դուք ամբողջ հայությունով իրան Հայաստանով մեկ տեսնում եք։ Գողացել էր եկեղեցու փողերը եւ եկեղեցու եղածը արել էր իրան բնակարան։ Հոգևորները չեն թողել, որ իրան օրենքով դադեն, թողել են Աստծու դատին։ Տունը ծախվել է, վերադարձել է գումարը Սուրբ Էջմիածինին, իսկ խաչը ու խալին, որ նոր տուն առնողը հանել է գույքը թափելու, տարածքում հայ մարդ, տարիքով մարդ, չի խիմիշել, սիրտը չի տարել, որ պղծեն մեր սրբությունները, պահել է իրան տանը այնքան ժամանակ, մինչև այս պատմությունը իմանում է իրան տղեն, ու մենք այդ խաչը սրբությունները վերադարձնում ենք մեր եկեղեցում Սուրբ Սարգիսին, պրոսպեկտի Ակշուկայի մոտի Սուրբ Սարգիսը, եւ խալին տանում ենք Շենգավիթի, ներքին Շենգավիթի եկեղեցում բանի խորանի վրա փռում ենք։ Իրոք Աստվածը պատիժել է այդ բարոյական եւ ֆիզիկապես ուռոդին, իրան դարձրել է ինվալիդ, երկու ոտը այս հենց դավուլ ուռում են հիվանդանում է, անբուժելի հիվանդությունով, գիշեր-ցերեկ այդ կաստիլներով արդեն, երբ որ Աստվածը իրան տվեց հնարավորություն, տաք տեղ տվեց, օրշնված տեղում ինքը քներ ելներ եւ իրան հացը հալալ ուտեր, հարամություն անելու համար Աստված հանեց իրան գցեց կաստիլներով արդեն փողոց, այդ մի կտոր հացը կաստիլներով մուրում է։ Պատմեմ ձեզի Շուրուշկանի ավետարանի մասին, ժողովուրդ ջան։ Երբ որ մեր հայերին Աբաս շահի ժամանակ գաղթել են տալիս Պարսկաստան, մեր հայերը տանում են հետները Շուրուշկանի ավետարանը։ Շախ Աբասը ծանր հիվանդանում է, ով ոչ մի բժիշկ չի կարողանում իրան բուժել։ Իմանում եմ, որ հայերի մոտ կա Սուրբ ավետարան բուժիչ։
Փրկիչ։ Գալիս են խնդրում են հայերին, հայերը տանում են ավետարանը, Շախ Աբասը փրկվում է։ Շնորհակալ լինելու համար ինքը այդ ավետարանին արծաթից կազմա պատվիրում քարերով։ Հետո պարսիկները իմանում են, որ սենց ավետարան կա, որ վրեն արծաթե կազմ կա, այդ արծաթի համար իրան գողանում են հայերի մոտից։ Գիտեք, այն վաղտ լույս չի եղել։ Հենց պարսիկներն են իմանում, որ հայերը իրանց ավետարանն են ման գալիս, գիշերով տեսնում են իրանց պարսիկի երդիկից լույսը սպրվում։ Հասկանում են, որ ավետարանը նշան է տալիս, որ ինքը ստեղ է։ Գալիս են հայերին տեղյակ են պահում հենց հավատացյալ պարսիկները, գալիս են ու այդ հայերով գնում են այդ ավետարանը, այն պահին են գտնում, որ արդեն ուզում են կազմը քանդեն իրարից, որ որպես թանկարժեք ապրանք մի տալ ծախեն։ Ավետարանը բերում են ժողովուրդ ջան։ Հետո հայերի մեջ լուր է նորից տարածվում, որ ավետարան նորից ուզում են գողանալ։ Մեր հայերը տանում են անապատի մեջ շորով փաթաթում են այդ ավետարանը, փոսը փորում են ու մի հատ ընդամենը միամիտ հայեր ուրենի ճյուղ են դնում նշան այդ տեղը, որ մի քանի օրից երբ որ հանդարտվի այս իրավիճակը, գան ավետարանը տանեն։ Այդ իրավիճակը վախը տևածել է 7 տարի։ 7 տարուց հետո երբ որ գնում են, տեսնում են անապատու իզարմանք մի հատ ուրենի մենց ծառը աճած։ Աստվածը տեսել է, որ հայերը միամիտ բերել են, մի հատ ճյուղ են դրել, որ քամիներով կարար տաներ, մտածելով հայերը, որ 3 օրից հետո գկան։ 3 օրը դարձել է 7 տարի, ժողովուրդ ջան։ Աստվածն այդ անապատի մեջ ջուր է ուղարկել, որ այդ ուրենի ճյուղը արմատակալվի ծառ դառնա, հայերը գան, գտնեն այդ ավետարանը շուրուշկանի։ 7 տարի ջրի տակ ա եղել ավետարանը ու ավետարանին ոչինչ չի եղել։ Աստվածը ջրի մեջ ջուրն ուղարկել է, ավետարանը պահել է, որ ավետարանը պիտի հայերի ձեռքերում լինի։ Այդ ավետարանը հիմա ժողովուրդ ջան, հայեր ջան, երբ որ մեր հայերը վերադառնում են Պարսկաստանից, բերում են հանձնում են Մատենադարան։ Չէ որ զորավիկ մատենադարանը ավետարանը ժողովրդի համար է, երբ որ պարսկահայերը տեսնում են, որ թանգարանում, մատենադարանում որպես էքսպոնատ ընդամենը դրված, գրում են ու խնդրում են Սուրբ Էջմիածինին, միջամտում են մեր վեհապարները ու այդ ավետարանը հիմա Գարեգին երկրորդի օրով տարին մի անգամ ժողովուրդ ջան, իմացեք, ով չգիտի, իմացեք, գառնան Զատիկից հետո առաջի կիրակի օրը Աշտարակի Մուղնի գյուղում Սուրբ Գևորգ եկեղեցի կա, ամբողջ աշխարհից մարդկությունը գալիս է, որ այդ ավետարանին կպնի Աստված կանչի, աշխարհի ծերերից, ով գիտի գալիս են։ Վայնիզիրովնի ախրանայով բերում են առավոտվա 10-ից մինչև իրիկվա 4 կամ 4:30 ավետարանը տարվում է նորից մատենադարան։ Հիմա պատմեմ, այդ պատմում եմ, ով որ տարել է, իմանա թե ինքը ինչ է տարել։ Այդ ավետարանը մենակ հայերի ձեռքերում է, տիրոջ ձեռքերում է զորություն տալիս։ Ձեզ դա պատիժ է դառնալու, եթե չեք ուզում ձեր ամբողջ Գերտաստանը չորանա, բերեք ավետարանը դրեք իդ։ Իմ տատուս ձերքը 2 ավետարան կա։ Այսինքն ստատս մահացել է արդեն։ Իրան տերդերի տված 2 սուրբ գիրքն է, 200 տարվա սուրբ գիրքեր են, ժողովուրդ ջան։
Իմ մոդն են այդ գրկերը, իմ մորս մահից փրկել են այդ գրկերը, որ բժիշկներն ասել են ես նոր էի ծնվել, մորս ասել են 6 ամիս կյանք ունես, մեռնելու ես 6 ամիս հետո, այդ ավետարաններն ատադս դրե գլխի տակ, ու ես 35 տարեկան էի, մերս նոր մահացավ, ոնց աղոտելա երեխեքներիս, ընտանիքս, տանեմ Հայաստան, հասցնեմ ազգ ու տակիս, նոր մեռնեմ, որ մենք Բաքվում անտեր չմնայինք։ Մենք Սումգայիթի ջարդերից հետո եկանք, իմ մերս նոր մահացավ ստեղ։ Երրորդ ավետարանը տադս 42 թվի դաժան պատերազմի ժամանակ։ Բաքվից, որ վագոններով, գիտեք, կինոների մեջ եք տեսնում, իրականությունը դուք չգիտեք ինչ դժոխք ա եղել։ Վագոններով, ոտով, սելով, գնում ա հասնում ա Բաքվից Խուգասյանի շրջան, Հայաստանի Խուգասյանի շրջան, Խազանջի գյուղ, մտնում ա իրան պապերի եկեղեցին, տեսնում ա երրորդ գիրկը, գնում ա ջավախք, որ սնունդ բերի, ընտանիքը պահի, բոլորը ֆրոնտն են, փոքր երեխեքներին տիրություն պիտի անի։ Մտածում ա, որ իրան տերդերի, իրան պապու գիրկն ա, երրորդ գիրկը վերցնում ա, գալիս ա Բաքու։ 40 օր տանջվել ա, պատերը շարժվել են, ձեներալս է, սաղ գիշերները տանջվել ա, 43-րդ օրը աղոտ կա անում քնելուց առաջ, ասում ա Աստված իմ, ասա ինչ ա հետս կատարվում, ես կարողը գժվել եմ։ Գիշեր ձայն ա լսում ու պատմում ա կոշտ, խիստ ձայն, որ երկու գիրկը քեզ տերդերն ա տվել։ Պատմում եմ, ով տարել ա բերեք ետ ավետարանը։ Երրորդ գիրկը քո կամքով ես տարե, քեզ չեն տվես գիրկը, դա գողություն ա, տար գիրկը դիր իրան տեղը, տատս ելնում ա այդ դաժան տարիներին, երրորդ գիրկը վերցնում ա, տանում ա, ժողովուրդ ջան, հասցնում ա նորից այդ պոեզներով, սելով, ոտով, գնում ա հասնում ա Խուգասյան, Բաքվից գալիս ա Հայաստան, գնում ա Խուգասյան Խազանջի գյուղ, գիրկը դնում ա տեղը, նոր գալիս ա հասնում ա ետ Բաքու, այդ վիճակից դուրս ա ելնում։ Ով տարել ա ավետարանը, բերեք ետ դրեք ավետարանը։ Եթե չեք ուզում պատիժվել, եթե ուզում եք մեղքից քաղեք, տարեք ավետարանը, դրեք Արմենենց եկեղեցին, Արմենենց տունը, Թապերական գյուղից ով տարել ա, տարեք ավետարանը, դրեք իրան տեղը։ Եթե ուզում եք փրկվել, մեղք մի գործեք, եթե ես չեմ պատկերացնում, որ դա հայն անի, ժողովուրդ ջան, չի կարա հայը նման սրբապղծություն անի, ես ավելին քան գիտեմ, թաքնված են կան են նամանավանդ եկել լծվել, իմացել են սուրպի տեղը, իմացել են ավետարանի տեղը, տարել են։ Բերեք ավետարանը, դրեք տեղը, ժողովուրդ ջան, մենց խնդրանք, ինչ կան կարակ տարածեք էսի ավետարանը բերեն դնեն տեղը, մարտի կոպեկ առ կոպեկ փողը հավաքել են, Խաչհամբյուրին իրանց ընտանիքի կարիքները չեն զգացել, եկեղեցի են սարքել, որ ավետարանը իրան տեղը լինի։ Խնդրում եմ, ժողովուրդ ջան, տարածեք, թող լսեն, բերեն ավետարանը տեղ։ Շնորհակալություն ձեզ, հայեր ջան։